Բարի երեկո, բարեկամներ։ Կարծում եմ արդեն սովորական է դարձել այն միտքը, որ բաց համալսարանի եթերում կենտրոնում, ուշադրության կենտրոնում մեր հասարակությունն է, այսինքն մեր հասարակության մարդն է։ Մենք ենք, բոլորս միասին կամ առանձին։ Եվ չգիտեմ, որքանով է առօրյայում մեզ հաջողվում պարզել, արժեքավոր ենք մենք մեր պետության համար, մեր ընտանիքների կամ աշխատանքի վայրում, որքան ենք արժևորվում, մենք ինքներս որքանով ենք կարողանում կարևորել մեր դերը մեր կյանքում, բայց մենք ունենք մի շատ գեղեցիկ և մեծ զանգված մարդկանց, ում համար որ մենք և մեր կյանքը ավելի կարևոր է, քան որևէ բան այս կյանքում։ Եվ այդ զանգվածը, այո, նրանք են, դուք չեք սխալվում, մեր բժիշկները։ Եվ այդ նույն բժիշկների շնորհիվ մենք ունենք այսօր առողջություն, առողջապահություն, ամեն պատե և անպատե առիթներով մենք սովոր ենք դիմել նրանց, շատ արագ գտնել և գնալ համապատասխան մասնագետի մոտ ստանալ մեզ հետաքրող հարցի պատասխանը։ Եվ ամեն օր մեր կյանքի համար պայքարելով, մեր առողջության համար պայքարելով, մեր բժշկներին հաջողվեց նաև ստեղծել բանակ, սպիտակ բանակ։ Եվ այդ և այլ հարցերի շուրջ մենք այսօր զրուցելու ենք շատ հետաքրքիր մարդ, մտավորական, իսկական քաղաքացի, գիտնական մանկավարժ, բժիշկ Արմեն Հովանեսյանի հետ։ Արմեն Ռաֆայելի Հովանեսյան, պլաստիկ վիրաբույժ, բժշկական գիտությունների թեկնածու, 1996 թվականից մինչ օրս Երևանի Հերացու անվան պետական բժշկական համալսարանի պլաստիկ վերականգնողական և միկրովիրաբուժության ամբիոնի դոցենտ է։ 2000 թվականից մինչ օրս ղեկավարում է Էրեբունի բժշկական կենտրոնի պլաստիկ վիրաբուժության և միկրովիրաբուժության ծառայությունը։ 2001 թվականից Դավինչի պլաստիկ վիրաբուժության և էսթետիկ բժշկության կլինիկան։ Մասնակցել է վերապատրաստման բազմաթիվ դասընթացների, ինչպես Հայաստանում, այնպես էլ արտերկրում, պլաստիկ վերականգնողական և էսթետիկ վիրաբուժների հայկական ասոցիացիայի նախագահն է, պլաստիկ վերականգնողական և էսթետիկ վիրաբուժության Եվրոպական միության, պլաստիկ վերականգնողական և էսթետիկ վիրաբուժության միջազգային կոնֆեդերանցիայի անդամ, պարգևատրվել է առողջապահության նախարարության պատվոգրերով, հեղինակ է 50-ից ավելի գիտական հոդվածների, որոնք տպագրվել են հայկական, ռուսական և ամերիկյան ամսագրերում։ Պրոֆեսոր, անսահման հաճելի և հետաքրքիր հյուրընկալել ձեզ այստեղ, քանի որ դուք էլ երևի գիտեք, որ մենք խոսում ենք մեր մասին, մեր հասարակության մասին, մեր հանրության, մարդկանց մասին, և դուք այնպիսի վառ օրինակ եք, որ կարող եք ներկայանալ որպես մտավորական, որպես գիտնական, որպես բուհական մանկավարժ և ամենակարևորը որպես բժիշկ։ Մինչև այն ամենահետաքրքիր հարցին հասնելը, սպիտակ բանակի մասին, հայրենիքին անմնացորդ ծառայելու մասին, ես ուզում եմ դուք մի փոքր պատմեք ձեր այսօրվա առօրյա այդքան կարևոր, սակայն ձեզ համար լրիվ առօրեական ձեր գործնեության մասին։ Նախ շատ շնորհակալություն հրավերքի համար այս գեղեցիկ հաղորդմանը, բազմիցս հեռուստացույցով նայել եմ և բավականին կարծում եմ, որ օգտակար և հետաքրքիր հաղորդում է, և որ մտերմիկ զրույցով կարելի է այսպես ահագին բաներ խոսել ու կիսվել։ Շնորհակալ եմ շատ։ Մոտ 35 տարի է ակտիվ աշխատում եմ որպես վիրաբույժ, 35 տարվա մեջ երևի 10 անգամ արձակուրդ գնացած չլինեն դեռ։ Այդպես էլ ենթադրում է։ Բայց շատ ուրախ եմ, շատ հպարտ եմ, որ այս մասնագիտություն եմ ընտրել, և եթե կարծում եմ, որ ժամանակ հետ պտտեինք ու հնարավորություն լեր նորից ընտրելու, կարծում եմ նույնը կընտրեի։ Դուք ունեք հրաշալի ընտանիք, ունեք հրաշալի կին, զավակներ, թորնիկներ, ժամանակ գտնում եք նրանց համար։ Տեսեք, շաբաթվա ընթացքում գրեթե ոչ, նու կարող են այսպես էպիզոդիկ դեպքեր լինել, բայց հիմնականում մեր շփումը տեղի ունենում կիրակի օրը, դա իմ սուրբ օրն է, երբ ես ամբողջությամբ իմ երեխաների ընտանիքի, ոչ չեմ աշխատում, ոչ մի դեպքում։ Եվ ճիշտ է, քիչ է, բայց փորձում եմ այսպես հնարավորին չափով կոմպենսացնել այդ պակասը։ Օրինակ, կներեք, մենք 3 թորնիկիս հետ մեր այգում խաղողն էինք կտրտում վազերը և իրար հետ կապում էինք
ինքը ինձ շատ օգնեց, մենք մոտ ժամ ու կես իր հետ աշխատեցինք։ Եվ այդ ընթացքում ոչ միայն հանգստանում եք եւ զբաղվում եք մեծ երջանկություն պարգևելով ձեզ եւ երեխաներին, այլ եւ սովորեցնում եք նրանց, կրթում եք, դաստիարակում եք։ Այն ինձ ոթ հարց ցակեց, եթե դուք կարողանայիք ունենայիք այդ հնարավորությունը, դուք կրթում եք բժիշկներ, ավելին դուք կրթում եք վիրաբույժներ, պլաստիկ վիրաբույժներ եւ այլն։ Ինչ որ բան կա, որ դուք կուզեիք փոխել մեր հայրենական բժշկական կրթության մեջ, բարձրագույն հետևական կրթության։ Մտածել եք երբևէ այդ մասին։ Գիտեք, շատ լուրջ հարց եք տալիս, շատ ծավալուն։ Դե մենք լուրջ հաղորդաշարում ենք գտնվում։ Շատ ծավալուն հարց է։ Դե փոխելու բան միշտ էլ կա, եթե այսպես վերցնենք, այսինքն միշտ պետք է ձգտել ավելի լավին, կատարյալին, ու միգուցե կատարյալ չասենք, բայց էլ ավելի լավին։ Այսինքն խնդիրը հետևյալ մեկանում, որ իրենց ուսումնառության ընթացքում հնարավորինս առավելագույնը կարողանայինք առավելագույն գիտելիքները եւ որակով եւ քանակով կարողանայինք փոխանցել մեր երիտասարդ ծերնդի։ Սա ասել է հեշտ է, շատ ավելանել դժվար, իհարկե։ Մանավանդ երբ որ պրակտիկ ժամերին են արդեն գործնական գալիս հասնում, այո, իրենք համալսարանում ուսանելու ընթացքում պետք է ձեռք բերեն բոլոր այն գիտելիքները, որոնք հիմք կհանդիսանան հետագայում արդեն մասնագիտություն ձեռք բերելու համար։ Այսինքն սա մի մեծ կոլեկտիվի բժշկական համալսարանի ամբողջ պրոֆեսոր դասական կազմի, այնուհետև պրակտիկ ամբիոնների մի մեծ համագործակցած աշխատանք է։ Այո, իսկ շատ են ընտրում ձեր մասնագիտացումը այսօր մեր ապագա բժշկները։ Այո, այսօր շատ մոդայիկ է դարձել պլաստիկ վիրաբուժությունը, շատ այսպես ընկալելի են դարձել էսթետիկ վիրահատությունները, մարդիկ շատ են ձգտում արդեն, վերջին 2-3 տասնամյակի ընթացքում այսպես շատ մեծ տարբերություն, շատ մեծ առաջխաղացում եղավ, եւ սա ոչ միայն Հայաստանն է վերաբերվում, նաեւ ամբողջ աշխարհին։ Այո։ Մարդիկ ուզում են երիտասարդ լինել, մարդիկ ուզում են խնամված լինել, գեղեցիկ լինել։ Գեղեցիկ լինել, այո։ Եվ առողջ։ Եվ առողջ։ Գիտեք, այսպիսի մի հարց է ինձ մոտ առաջանում, հաճախ հիմա չէ միայն հաղորդման մեջ է։ Մենք ունենք այսօր իսկապես մոդայիկ մասնագիտություններ առողջապահությունում, եւ բնական է, որ մարդկանց մեծ մասը սովորում է վճարովի համակարգով բժշկական բուհերում, եւ արդյոք չի դժվարանում այստեղ պետության գործը մասնագետներ պատրաստելու առումով այն տեսակետից, որ եթե մարդը վճարովի սովորել եւ շարունակում է վճարովի սովորել, նա իրավունք ունի ընտրել իր համար ասպարեզ, բայց կան մասնագիտություններ, որոնք շահույթաբեր չեն, այսպես ասենք, նրանք էլի պահանջում են ամբողջ օրյա աշխատանք, գիշեր եւ ցերեկ մեր սիրելի բժիշկներից, սակայն նրանք այդպես չեն վճարվում, ենթադրենք ինչպես վիրաբույժները, չեն վարձատրվում այդպես։ Արդյոք մենք ունենք այսօր մեր հանրապետությունում այդ բացը, որ մարդիկ չեն գնում տվյալ ճյուղերով խորանալու եւ մասնագիտանալու։ Ունենք, եւ հավատացեմ ձեզ, բոլոր երկրներում նույնն է։ Նույնն է։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, որը կարելի է համարել, այսպես ասած, կատարյալ կայացած պետություն, ամեն նախագահական ընտրությունների, նախագահների նախընտրական ծրագրերի մասը դա բժշկական ռեֆորմներն են։ Մի պրեզիդենտ գտնում է, որ պետք է 100 տներ վճարել նախկատների համար, մյուս պրեզիդենտը գտնում է, կամ տեխնացում պրեզիդենտի, ու գտնում է, որ պետք է պետությունը մեծ դեր ունենա այդ հարցում, իր վրա վերցնի բեռը, մյուսները գտնում են, որ այդ բեռը հիմնականում պետք է շուրջ տալ մարդկանց, քաղաքացիների վրա, եւ շատ դժվար ասել, որն է կատարյալ մեխանիզմը։ Եվ իրենք էլ ունեն այդպիսի խնդիր, որ մասնագետի կարիք ունեն որևէ ոլորտում։ Իհարկե, Հյուսային Ամերիկայում, օրինակ Կանադայի այն լճերի շուրջ բազմաթիվ մասնագիտություններ կան, որոնց խիստ դեֆիցիտ կա։ Նրանք պատրաստ են իրենց սկզբունքները, այսպես մասնագետ ընտրելու շատ հարցերում զիջել, միայն թե մասնագետները ձեռք բերել, այո։ Հաստորեն այդ գործընթաց ամբողջ աշխարհում է գնում, եւ ամեն պետություն ինքը պետք է կարողանա լուծի այդ խնդիրը։ Իսկ մեր պետությունը, մեր առողջապահական ամբողջ համակարգը ինչպես է լուծում այդ խնդիրը։ Օրինակ գյուղական շրջաններում, որտեղ մարդիկ վճարունակ չեն, չէ՞, լավ չեն կարող վարձատրել, կամ պիտի չբուժվեն, կամ բուժվելու դեպքում պիտի բուժվեն անվճար, բավարարում է արդյոք պետ պատվերի այդ սահմանները, որ մենք ունենք իսկապես մեր խնդիրները լուծելուն։
Գիտեք, պետական պատվերի մեխանիզմը ինքը լուծեց հետևյալ հարցը, որ չկան այլևս մարդիկ, ովքեր չկարողանան բուժօգնություն ստանան։ Ահա, այս շատ կարևոր է։ Իհարկե, օրինակ, այսօր 0-ից 14 տարեկան բոլոր երեխաները արդեն բուժվում են անվճարում, իրենք չեն վճարում։ Բոլոր ոլորտներում, բոլոր։ Ծննդոգրությունը, այլևս պարտավոր չի ծննդկանը այսպես խեղճացած երբեմն, չէ, մենք գիտենք այդպիսի օրինակներ։ Ոչ, պետությունը կանգնացել նրա մեջքին, այո, ուսերի հետևում։ Ուրիշ բան, որ իհարկե շատ կարևոր է, ապահովության դա զգացմունքն է շատ կարևոր։ Եվ հավատացնում եմ ձեզ, որ բժիշկները նույն որակով, նույն հաճույքով կուզեն էստեղ էլ աշխատել, և վճարովի մասում, և անվճար, ասկան պետական այդ պետպարտի, բայց ամբողջ հարցը գալիս է վճարման համակարգի, ալիճ սենց ասենք, պետության բյուջեի հնարավորություններից։ Բնականաբար առողջապահության ֆինանսավորումը այսօր, եթե եռապատկվի, քառապատկվի անգամ, միևնույն է, քիչ է լինելու։ Քիչ է լինելու։ Իհարկե, որովհետև անդադ առողջապահության համակարգը զարգանում է, առաջ է գնում, նոր տեխնոլոգիաներ, նոր սարքավորումներ, նոր դիագնոստիկ և բուժիչ միջոցներ, անընդհատ կարիք է լինելու ներդրումների վերապատրաստումներ, իհարկե, կադրային վերապատրաստումներ, կադրերի պատրաստում։ Մենք միշտ նայելու ենք ետ կամ մեր շուրջը զարգացած, ավելի զարգացած երկրների և ասելու ենք, չէ, մեզ մոտ դեռ լավ չի, այսինչ երկրում, այսինչ բանը ավելի լավ է, դե դա նորմալ է, պետք է, ուրեմն, եզրակացնենք, որ մեր կյանքը շարունակվում է, մենք ապրում ենք լիարժեք կյանքով, հատկապես այնպիսի ոլորտն է ապրում լիարժեք կյանքով, ինչպիսին է առողջապահությունը, կարևորներից կարևորը։ Եվ ինչպես նկատեցիք, մենք խոսեցինք այդ ոլորտի մասին, հաշվի առնելով ինչը, մեր հանցահասարակության պահանջը, հաշվի առանք մեր հանրության խնդիրը։ Շատ կարևոր է ամեն մեկիս համար գիտակցել, որ մարդը վճարունակ չի, բայց կարող է բուժվել, մարդը վճարունակ չի, կարող է ծննդաբերել, հատկապես երեխա բուժել և այլն։ Իսկ մնացածը արդեն մնում է ամեն մարդու հնարավորություններին, կամ պետք է ինքը ստանա պետպատվեր կամ չստանա, արդեն գնա ավելի խորացված, ավելի գեղեցկանալու միտումով, ավելի հարցերով, դա ոչինչ, դա էլ գուցե կլինի ժամանակի հետ, և մեր հասարակությունը կհասնի այն մակարդակի, որ այդ ոլորտներում էլ, որտեղ որ թանկարժի բժշկությունը կկարողանան ամեն մեկը վճարել։ Բայց մենք ունենք շատ հետաքրքիր ու շատ գեղեցիկ երևույթ, որը աշխարհում, չգիտեմ, որևէ առողջապահական հիմնար կամ երկիր կամ պետություն կամ ժողովուրդ ունի, թե չէ, մենք հրճակել ենք, որ մենք ունենք, և հենց այնպես չենք հրճակել, մեծ հուզմունքով, մեծ սպասումներով ու մեծ սիրով, որ մենք ունենք ոչ միայն ուղղակի բանակ, որը պարտավոր է ունենալ ամեն երկիր, ամեն ժողովուրդ, մենք ունենք սպիտակ բանակ։ Առաջին պահերին, երբ արտասահմանցիների հետ օտարազգի մարդկանց հետ խոսում ես և ասում ես սպիտակ բանակ, բոլորը չեն հասկանում է միջայլոց։ Աշխարհում ավելի ընդունված է լսել բժիշկներ առանց սահմանների արտահայտությունը, բայց շատերը չեն ընկալում, ես իմ անձնական փորձից գիտեմ։ Եվ երբ որ սկսում ես բացատրել, զարմանում են, և մեզ հետ միասին ինչ-որ հպարտություն են ապրում, չէ որ ասենք խոսողները բժիշկներ են, և հպարտություն են ապրում, և բազմիցս ես լսել եմ, որ եթե ես պետք լինեմ ձեր սպիտակ բանակին, ես պատրաստ եմ գալ և լինել իրենց հետ ձեր բժիշկների կողքին։ Արդեն մեր հասարակության համար, մեր ժողովրդի համար գաղտնիք չէ, որ հարյուրավոր, հազարավոր բժիշկներ իրենց, կարելի ասել, կյանքը զոհաբերեցին, կամ ինչ-որ ժամանակ զոհաբերեցին իրենց ժամանակը, իրենց կյանքը, իրենց աշխատանքը, որպիսի լինեն մեր զինվորի կողքին, և եղան, և փառք ու պատիվ նրանց, և մենք դեռ մեր պարտքը բժշկների հանդեպ չենք կատարել, և որքան նայում եմ կյանքին, համոզվում եմ, որ չենք էլ կատարելու, քանի որ հնարավոր չի, տված կյանքի դիմաց, տված այդ ապրելու ժամանակի դիմաց ոչինչ անել, դա հնարավոր չի փոխհատուցել, և դրա համար մենք գոնե պիտի հայտնենք մեր երախտագիտությունը, և խնդրում եմ սիրելի հեռուստադիտողներ և հարգարժան բժիշկ, պրոֆեսոր, պարոն Հովանիսյան, ընդունեք այս մի քանի րոպեի խոսակցությունը ևս որպես երախտագիտության խոսք։ Հիմա ուզում եմ, որ դուք պատմեք այն մասին, թե ինչպես դուք դարձաք սպիտակ բանակի ոչ միայն զինվոր, այլև առաջնորդ, որովհետև ձեր օրինակին հետևեցին,
դուք դարձաք այդ սպիտակ բանակի անբաժանելի մասը, եւ դա աստված, որ երբեւե չլինի էլ դրա կարիքը, այսինքն լինի խաղաղություն, բայց վստահ եմ, որ եթե կարիքը լինի, դուք եւ ձեր նման մարդիկ չեն մնալու անմասն եւ չեն մնալու կողք, եւ երբեւե չեն ասելու, ես արդեն իմ պարտքը կատարեցի, դուք էլի լինելու եք այնտեղ։ Ես շատ պարզ հարց ունեմ ձեզ. Ինչու, ինչու մարդը կարող է և ինչպես կարող է թողնել իր առօրյա ծանր գործը, օգտակար գործը, էլի նույն մարդկանց կյանքին ուղված կյանք փրկելու գործը, և գնա և հագնի իր այդ սպիտակ համազգեստը, ու ասի այլևս ես զինվոր եմ, ոչ գիշեր, ոչ ցերեկ, ոչ ուտել, ոչինչ, ինձ պետք չի, միայն փրկեմ այստեղ կյանքեր։ Ինչով եք դուք դա բացատրում։ Գիտեք, բուժաշխատողի կայացումը սկսվում է ու չի ավարտվում։ Սա երկար, երկարատև պրոցես է, ու միշտ մի ուղղությամբ է ընթանում, դեպի առաջ, դեպի այո։ Մի քանի գաղափարի մասին կուզեի այսպես խոսենք։ Առաջինը դա պիտանի լինելու ցանկությունը, պիտանի լինելու պահանջը ավելի շատ։ Կարծում եմ, որ այդ պահանջը բոլորիս մեջ էլ կա, անկախ մասնագիտությունից, չէ՞։ Հլա եկեք մանկավարժների նայենք։ Բա իրենց ի՞նչն են բերում դասասենյակ, եթե ոչ պիտանի լինելու, չէ՞, զգացումը, պահանջը, կուզեք ասեք բնազդը կամ գիտակցությունը, ամեն ինչը դա միավորված մի ամբողջություն, և կան մարդիկ, ովքեր տալով, սովորեցնելով, իրենց էներգիան տալով, գիտելիքը տալով, ժամանակը տալով, մտքերը հաճույք են ստանում։ Ճիշտ է։ Որտեղ եթե ուսուցիչը, ես իրանց համարում եմ համար առաջին մարդկանց մեր հողի վրա, որտեղ նրանք են ձևավորում մարդու։ Բժիշկները երկրորդ տեղում են, կարծեմ, որտեղ նրանք բուժում են, որտեղ երբ մարդ առողջ չէ, բժիշկի կարիք չունի բոլորին, բայց կրթվելու կարիք դե միշտ ունենք, չէ, փոքրուց։ Միշտ, այո։ Այսինքն, ուսուցչից շատ բան է կախված, պետքական լինելու, նվիրվելու զգացումը։ Այդ մասնագիտությունները, բժիշկ և մանկավարժ, նրանք առանց նվիրումի չեն լինում։ Այո։ Անհնար կլինի հաջորդ օրը գնալ աշխատանքի, եթե չես սիրում նվիրվել քո աշխատանքին։ Անմնացորդ։ Իհարկե, իհարկե։ Անմնացորդ, համաձայն եմ լրովին։ Եվ այս կայացման պրոցեսը նաև շատ կարևոր է ամբողջ հասարակության համար, որտեվ ես համարում եմ սկզբի սկիզբը, այստեղից հասկսվում ամեն ինչ, ինչ հասարակություն կունենանք, գիրտ, բարեկիրտ ավելի ճիշտ, գիտակից, սրտացավ, պատասխանատու, ազատ մտածող, այդ ամեն ինչի հիմքը դրվում է դպրոցում և ընտանիքում։ Այդտեղից հասկսվում։ Այո։ Եվ սա նորից համար, սա սկզբի սկիզբն է։ Այստեղից ամեն ինչ սկսվում, իհարկե։ Մեր հայկական այսպես մտածելակերպում, մեր կենցաղում, չէ՞, որ ուսուցիչներն ու բժիշկները միշտ եղել են ամենահարգված մարդիկ։ Ընդհանրապես, եւ Հայաստանում, եւ աշխարի շատ ու շատ երկրներում, այսօր էլ կա այդպես, բայց մեզ մոտ ցավոք… Գիտեք, մեզ մոտ դա կուլտի աստիճան էր հասցված, եւ կարծում եմ ճիշտ էր։ Ճիշտ է։ Ոչ բոլոր երկրում է այդպես, շատ երկրներում մտածում են, դե իր աշխատանքն է գնում, աշխատանքի գալիս է, իր աշխատավարձը ստանում է, եւ ես կարծում եմ այս երկու մասնագիտության տեր մարդիկ ամեն օր տալիս են ավելին, քան իրենցից պահանջվում էր։ Ես այստեղ ձեզ ընդհատելով ասեմ, որ բժիշկները, ինչու չէ, նաև մանկավարժները, դրանք են մարդիկ են, ովքեր միշտ տալիս են ավելին, քան կարող են երբեմն, և միշտ ստանում են, վերցնում են հասարակությունից կամ բյուջեից, այնքան քիչ, ավելի պակաս, քան իրենց պետք է, քան իրենց պետք է, կան դեպքեր իհարկե, որ մարդը բարձր է վարձատրվում, մասնավոր ոլորտում է աշխատում, կարող է բավարարել իրեն, բայց հիմնականում դրանք են մարդիկ են, որ տալիս են միշտ ավելի շատ, քան կարող են նույնիսկ, նվիրվում են անմնացորդ կերպով։ Պատերազմի օրերին, կովիդի ժամանակ, բուժաշխատողները անմնացորդ աշխատեցին, առանց խոսելու, առանց ինչ-որ պահանջելու, առանց բողոքելու, բոլորը
Տարբեր երկրներից բոլորը սուսուփուս պատերազմի հենց առաջին օրերից, տարբեր երկրներից մարդիկ ինքնաթիռ ստեցին անմիջապես եկան Երևան Ստեփանակերտ, եւ գիտեին, որ իրենք պետք է։ Այո, իրենք կարող են մի բան ավել անել։ Եվ գիտեին, որ գնում են, կյանքը կարող է զոհել, կարող է ինքը զրկվել իր կյանքից, բայց գնում էր այլ մարդկանց կյանքը փրկելու։ Իմ ունեցած տվյալներով 40-ից ավելի բուժ աշխատող է զոհվել այս վերջի պատերազմի ընթացքում։ Մեծ ցավ։ Նույնը COVID-ի օրերին, մեր հիվանդանոցում բուժքույր չէր բավարարում, բուժքույրեր կային, որոնք 3-4-5 օր տուն չէին գնում։ Եվ նրանք աղ չէին անում, չէին ասում, չէ, այլևս չենք ուզում աշխատել։ Նույն ձևով պարտաճանաչ աշխատեցին, սուսուփուս, գիտեք, սուսուփուս, ես պարտքը կատարելու։ Չեք գտնում, որ հենց այդպիսի մարդիկ պետք է լինեն բժշկության մեջ, առողջապահության մեջ, իսկ կան նաև այնպիսիք, դե գաղտնիք չի, ամեն ոլորտում էլ կա անշուշտ, և բժշկության մեջ կան մարդիկ, ովքեր հաշվում են իրենց աշխատանքի րոպեները, ես արեցի, հիմա արդեն կարող եմ գնալ հանգստանալ։ Իմ ընկերների մեջ, բժշկ ընկերների մեջ, ես չգիտեմ մեկը, որ անջատում է հեռախոսը քնելիս գիշերը, ես չգիտեմ։ Մի օր զրուցեցի մեկի հետ, և պարզվեց, որ նա աշխատանքային ժամերից հետո անջատում է իր հեռախոսը։ Ես նրան ասացի, որ իմ կարծիքով դուք սխալ եք ընտրել ձեր մասնագիտությունը, դուք պետք է ինժիներ, ինչ-որ ուրիշ բան լինեիք, որ համարում է, որ արդեն աշխատել է, որը ավարտվել է։ Բժշկի համար չի ավարտվում իր աշխատանքը, մի հիվանդ կարող է զանգել հանկարծ որևէ ժամի։ Եվ ուզում եմ, պարոն Հովանեսյան, դուք պատմեք, ես մի անգամ լսեցի ձեր խոսքը այդ պատերազմի օրերին ձեր որպես բժիշկ ներ զինվորների հետ, ոչ թե կողքին, նրանց հետ անմիջապես լինելու, և մի քանի օր ես այդ պատմությունների ավելի ճիշտ տպավորության տակ էի, վստահ եմ բոլորը, ովքեր շփվել են մեր բժիշկների հետ այդ օրերից հետո, լսել են նրանց, ես ուզում եմ դուք այս հարցին, եթե կարելի պատասխանեք, նախ բոլոր բժիշկները չէ, որ գնում են, իսկ նրանք, ովքեր գնում են, միայն այդ սպիտանի լինելու, մարդուն օգնելու այդ մոտիվացիան է, դա է պատճառը, թե կա ինչ-որ իվերուս տրված մի բան, խիզախություն, դա հերոսություն է, եկեք պարզ բարերով ասենք կամ բարդ բարերով, միևնույն է, իմաստը հերոսությունն է։ Գիտեք, նախ ամեն ինչի, որ մենք ենք որոշում, հաճախ իվերուս է այդ ամեն ինչը որոշված ու այսպես գծված էլի այդ ճանապարհը, այդ ուղին։ Դու ուղղակի այդ համապատասխանում ես այդ գծված ուղուն և այդպես էլ գնում ես։ Ես իհարկե ֆուտուրիստ չեմ իմ էությամբ, բայց երբեմն գնալով զգում եմ, որ շատ բաներ նախորոք կանխորոշված էր, այդպես էլ պետք է լիներ, ուրիշ կերպ չէր կարող լինել։ Հատկապես, որ կյանք եք փրկում, հասկանում եք, որ դուք ճիշտ տեղում, ճիշտ ժամանակին էիք։ Այո։ Գիտեք, այն հոգնած օրերին, այն աշխատանքային օրվա վերջում այսպես մտածում ես, լավ, այսպես աշխատել այլևս հնարավոր չի, բայց եթե առավոտյան արթնանաս ու հանկարծ հիվանդանոց գնալու հարցը կանգնած չլինի, կարելի է խենթանալ։ Իսկ ինչ անել, եթե չգնալ կլինի։ Եթե ոչ աշխատել։ Այո, եթե ոչ։ Հետո շատ կարևոր է մտնոլորտ, թե որտեղ աշխատում ես, եթե այստեղ բարի դրացական մտնոլորտ կա, եթե բոլորը նույն հաճույքով են գալիս աշխատանքի, և եթե քեզանից կախված ամեն ինչ անում ես, որպեսզի մարդկանց նույնպես հետաքրքիր ու հաճելի լինի աշխատելը, այդ թիմային աշխատանքը շատ կարևոր է, որտեվ այն օրից ասում եք, պատերազմը, պատերազմը ցույց տվեց, որ շատ կարևոր է այդ կազմակերպված լինելը, մեզ չէր բավարարում այդ կազմակերպվածությունը, այլ մեզ չէին բավարարում, մենք գնում էինք ինքնակազմակերպման ճանապարհով, լավ է, շատ լավ է, բայց քիչ է։ Այսինքն պետք է լինի այսպես բրգաձև մի կառուցված, հատկապես արտակարգ իրավիճակներում, հատկապես, այդ չեմ ասում, տա աստված չլինի, բայց պատերազմների ժամանակա, որտեղ ամեն մարդ պետք է հստակ իմանա, որտեղ է իր տեղը, ինչ օղակ է ինքը զբաղացնելու, ինչ գործ է անելու, դա վերաբերում է կներեք այն վարորդից սկսված երկրի ղեկավարությամբ ավարտված։ Այս բոլորը պետք է իրենց տեղը իմանան, և բոլորը անեն առավելագույնս։ Եվ հստակ գիտակցելով այդ ամբողջը, ոչ թե ուղակի իմանալով իր տեղը, այլ գիտակցելով, որ ինքը մի փոքր մասն է մի հսկայական գործի։ Եվ տա Աստված այլևս չպահանջի ոչ մեկից հերոսանալ, հերոսություն պետք չի, թող հերոսությունը լինի ամեն օր, պարտաճանաչ, այո, աշխատանքի գնալ, աշխատել, ընտանիք ստեղծել, երեխաներ ունենալ, դինաստիաներ ստեղծել,
lav tradițional ștețel, ha, unenal pahpanel, băi, care cilini zovel. Amenați havalin. Aia, mi-a spus că mi-a spus că zovel, hai, nici, voci, aprele pe care ai nici hamar. Hai, nici hamar, aprele pe care, scăm pe care, în pes aneng, în pes aprenc, vor de la care cilini zovel. Apsos vor et harțele meng cencluzon, hanruțiune, asaracuțiune, mancavarja, brâșcă, et harțele vor roșvum, evluțvum în mie în pisi asparezneriun, vor onțet meng pastor în capelciune, ghef cencaroh, pohazdel. E vihar că hreașali că linii vor aleva smeri artakin, nerkin, divana ghituțiune, în tanja pe smeri, patmakan, bolor, în tațk nere, irohuțiune, linene în pisin vor meng herosan în baiți așhatan chitehum, baiți meri hagar ierkrum, mi-ți art în chelov, mi tuns arkelov, mi mart cartelov, mi mart bujelov, da herosuțiune, e varurea, chiar cum șat aveli pahanjvațu care vore, upet că linii et pes. Profesor, ես մի քանի հարց ունեմ, եւ դուք այնքան հետաքրքիր եւ դուք իսկական մտավորականի կերպար եք։ Եվ այդ պատճառով ես ուզում եմ, որ դուք ձեր խորհուրդը տաք մեր հանրությանը։ Ինչ գիրք կամ գրքեր եք դուք սիրում կարդալ եւ ինչ կարող եք խորհուրդ տալ, որ ընդհանրապես հայ մարդը տարիքով կամ երիտասարդ անպայման դա կարդա։ Դե նախ ասեմ, որ գիրք կարդալը շատ լավ բան է։ Ես շնորհակալ եմ, ես ամբողջ օրը դա եմ ասում ու պնդում, եւ ես շնորհակալ եմ, որ դու Գիտեք, ամեն օր երազում եմ ժամանակ ունենամ, որ մի գիրք վերցնեմ, այսպես կարդամ ու ընկղվեմ այդ գրքի մեջ։ Այո։ Եվ ավելի երիտասարդ տարիքում այդ հնարավորությունը շատ ավելի մեծ էր։ Իհարկե։ Եվ ես մեծացել եմ, ասենք, Ջումայի, Կոնան Դոյլի, Ջեք Լոնդոնի հեծագործությունները, որոնք Աստիս, մենք ես խալում եմ, բայց աստիս տղամարդու կայացման համար համամիտը, այո, շատ կարևոր է։ Այսինքն տղամարդը պետք է լինի պինդ, ուժեղ եւ մի քիչ էլ երազկոտ։ Իհարկե, անպայման ռոմանտիկ դիտելին։ Այո, անպայման։ Այս դեպքում ամբողջ կյանքդ այսպես գեղեցիկ անթանում։ Ճիշտ է։ Այսինքն լինում են պլաններ, նրանց մի մասը իրականանում են, իրականանալիս մեծ հաճույք է զգում, չէ՞, լինում են նաեւ, ասենք, միգուցե եւ ծախողումներ, ոչինչ, որոնք դաս են լինում հաջորդ քայլերի համար։ Իհարկե, ամեն ինչ մեզ սովորեցնում է այս կյանքում։ Այո։ Եվ հաջողությունը եւ անհաջողությունը։ Եվ եկեք առիթը օգտագործենք ձեր շատ բազմաթիվ կարդացած գրքերի եւ ինչ եք կարծում այ մեր երիտասարդ սերնդին Ջեք Լոնդոնը, ինձ թվում է շատ պետք կգա այդ առումով եւ իսկական տղամարդկային երիտասարդ տղաների մեջ կարող են ձևավորվել իսկական տղամարդու հատկանիշներ, ձգտում, միշտ բարին գործել, միշտ հաղթել, դժվարություններ անցնել, չէ՞։ Երևի այդ գրքերն էլ են նշանակություն ունեցել ձեր ձևավորման հարցում, վստահ եմ։ Միանշանա։ Վստահ եմ։ Եվ ես չեմ կարծում, որ այսօր կարելի է թերախոսի մեջից այդ նույն այդ ուժը, այդ էներգիան ստանալ, ձևավորվել, չեմ կարծում։ Կարելի է մի երկու պատմված կարդալ նույնիսկ ցանկության դեպքում, բայց մեծ գիրք ծավալուն գիրք ինչպես կարելի է հեռախոսով կարդալ, ճիշտ է։ Իսկ ո՞ւմ եք համարում ձեր ուսուցիչը։ Չէ՞ որ մեր ուսուցիչներին էլ ենք մենք ամեն ինչով գրեթե շատ-շատ բանով պարտական։ Դե, այսպես ասեմ, ընդհանուր առմամբ, եթե վերցնենք, կյանքի մասշտաբով վերցնենք, հորս եմ համարում իմ ուսուցիչը։ Ես իմիջայլուց կասկած չունեի, որ այդպիսի պատասխան պիտի լինի, քանի որ ունեցել եք այնպիսի հայր, որով կարող է հպարտանալ իր ամեն ուսանող, իր ամեն ասպիրանտ եւ իհարկե իր զավակները։ Այո, ինքը ինձ սովորեցրեց կարդալ, ինքը ինձ սովորեցրեց ուսուցանել, ինքը ինձ սովորեցրեց գիտելիք ձեռք բերել, որը հնարավորություն տվեց ինձ այսպես պինդ կանգնել ոտքերիս վրա եւ հասկանալ ուր եմ գնում։ Այո, հա, ճիշտ։ Վիրաբուժության ասպարեզում առաջին քայլերս կատարեցի գրքով լուսավորիչ շքան կենտրոնում, այն ժամանակ կոչվում էր տապուկության հիվանդանոց, եւ կային բժիշկներ, վիրաբուժներ, որոնց հետ 3 տարի ամիսը 10 օր մենք ուսանող լինելով հերթապահեցինք, այդտեղ աշխատեցինք, եւ կարծես այդ ժամանակ մեր բժիշկների մեջ մտավ այդ վիրաբուժության հանդեպ սերը։ Շնորհիվ ուսուցիչների նաեւ, այո։ Այո։
Gherazants virabujner ein, gherazants martik ein, sksats Aldabekyan, profesor Aldabekyanits, Soyan Khristaforovichits, verchatsras mer bajamunki ghekavara, Hovakimyan Yurit Arsevich, Ashot Gharibjanyan, Albandzian, espes et martik așchis arachen hima, vortev irents het em sksel. Այդ առաջիկ հայտը։ Եվ այդքան զարգացնելով ձեր գործը, այդքան առաջ գնալով, նորագույն տեխնոլոգիաները ձեր բնագավառ բերելով, միևնույն է, մնում են այդ մարդիկ ձեր ուսուցիչները։ Նրանք կան կային բժիշկներ, ովքեր չունեին ինչ-որ պաշտոններ կամ կոչումներ, բայց միևնույն նրանցից էլ շատ բան ենք սովորել։ Վիրատարան մտնելու շնորհքը, հիվանդին վերաբերվելու շնորհքը, նվիրումը, մասնագիտությանը մինչև վերջ նվիրվելու այդ Հակումը հենց այդ տարիքից է գալիս։ Հետո արդեն մեկնեցի Մոսկվա, այնտեղ ծանոթացա մի շատ չքնախ, շատ մասշտաբային մի հատ մարդու հետ, Միլանով Նիկոլայ Օլեգի, որը մեր մասնագիտության այսպես ակունքների մոտ էր կանգնած, ինքը ձևավորեց պլաստիկ վիրաբուժությունը հետ սովետական ամբողջ տարածքում։ Ինքը բազմաթիվ աշակերտներ տվեց եւ իր մահվան օրը մենք բոլորս ամեն տարի հավաքվում ենք Մոսկվայում եւ այսպես փոքրիկ չէ գիտաժողով է լինում բոլոր իր աշակերտները այդտեղ այսպես ենք մենք հարգում իր հիշատակը եւ հիշում եմ որ 92 թվականին երբ ասպիրանտուրան ավարտելուց հետո եկա Հայաստան պատերազմ էր հետո մենք աշխատանքի վայր փոխեցինք դեպոփոխեցինք 10 տարի իրեն չէի տեսել։ Մի օր ինքը եկավ Հայաստան վիրահատության եւ վիրահատության ավարտին, այսպես գնացինք իմ սենյակ, ուզում էի ցույց տալ ղեկավարից, թե ինչ վիրահատություններ եմ արդեն անում։ Գլուխ գովա էլի, այսպես ասած, ինքը ինձ ընդհատեց, ասեց, ես շատ լավ գիտեմ դու ինչ ես անում, ասեց, ինձ մի բան ասա, քանի աշակերտ ես տվել։ Քանի բժիշկ են հիմա քո հետքերով գնում, քանի բժիշկի ես օգնել, որ առաջ գնա, քանի բժիշկի ես այսպես թևուտի կունք եղել, քանի ստեն, որ այդ քո պես կկարողանան կայանալ կամ հեռանկար ունեն։ Չէ, հետաքրքիր հարց է։ Հա, գիտեք, սենց մի պա ես շփոթվեցի, չէի կարծում, որ այդպեսի իրավիճակում կա հայտնվեմ։ Ու չեմ հիշում արդեն ինչ եղավ խոսակցության շարունակությունը, բայց հասկացա, որ այդ մարդ իսկական ուսուցիչ։ Այո։ Այո։ Նա կարևորում է մի բան, որը ապահովում է մասնագետի սերնդափոխությունը։ Այո, այս պերմանենտ պրոցես, այլ անընդհատությունը։ Ինքը ասեց, այ ոնց ենք մենք քեզ սովորացրել։ Այ դու նույնը պետք է քոնը դնես վրան ու դու էլ մյուստային սովորաս։ Դե մարդկության զարգացման առաջընթացի կարևորագույն պայմաններից մեկն է։ Բայց պիտի ասեմ, պարոն Հովանեսյան, որ ձեր թե գիտական ղեկավարը, թե ծնողները, բոլոր եւ այն մարդիկ, ովքեր այսօր ձեզ գիտեն, ճանաչում են եւ գիտեն ձեր գործնեությունը, անսահման հպարտ պիտի լինեն ձեզնով, որովհետեւ հենց այդ մանկավարժ բժշկի առաջին առաքելությունը ստեղծել դպրոց եւ այդ դպրոցով տանել մարդկանց ոգևորել առաջին հերթին այդ մասնագիտությամբ եւ երկրորդ հերթին նրանց վերել իրական գիտական բժշկական դաշտ, որտեղ նրանք կարող են իրենց շատ լավ զգալ եւ անել ձեր գործը ձեզ հետ միասին, հետո ձեզնից հետո եւ այլն։ Այստեղ ես էլ եմ շատ հպարտանում որպես հայ մարդ, մեր հասարակության ներկայացուցիչ, որովհետեւ ամենուրեք լսում եմ միայն ձեր արած հրաշալի գործերի մասին, մոտիկ հերու մարդկանցից, գիտեմ, որ ձեր բժշկի առանձնասենյակի մոտ հերթեր են գոյանում։ Մարդիկ ուզում են անպայման ձեզ մոտ բուժվել, ձեզ տեսնել, շփվել, զրուցել, եւ այդ առումով էր էլի շատ նաեւ հետաքրքիր մեր բոլորիս համար, թե ինչպես դուք կարողացաք այդ մարդկանց մեծ ցանկությունը, մեծ հերթերը թողնել ու գնալ պատերազմի ռազմիդաշտ եւ այնտեղ անել ոչ պակաս գործ, ավելի կարեւոր գործ, քան այստեղ եք անում։ Եթե դեմ չեք, խնդրում եմ ինձ ասեք, այ դուք ասցիք, որ դուք երազանքներ եք ունեցել, ռոմանտիկ եք եւ հիմա էլ ունեք երազանքներ, չեմ կասկածում, ես ինքս շատ ռոմանտիկ մարդ եմ եւ միշտ ունեմ երազանքներ։ Իսկ երազում եք արդյոք դուք մեր մեծերից մեկի հետ հանդիպել երբևէ եւ այ ով չկա մեծերից եւ ինչի մասին կզրուցեիք։ Շատ դժվար հարց եք տալիս, ամենադժվար հարցը։ Շատ են այդ մարդիկ, հա, շատ են։ Չէ, միգուցե շատ չեն,
Բայց շատ բան կախված է այն տրամադրությունից, որի ժամանակ փորձում ես այդ հարցին պատասխանել. Շատ բան կախված է այն տրամադրվածությունից, որի ժամանակ ուզում ես պատասխանել այդ հարցին. Իհարկե, իրավիճակը ազդում է. Հա, իհարկե. Դե, օրինակ Անդրանիկին կուզենեի տեսնել. Բրավո, ես էլ եմ շատ ուզում Անդրանիկին Նժդեհին հանդիպել շատ. Ես մի քանի լուրջ հարցեր ունեմ իրենց տալու, որոնք ինձ համար պարզ չեն. Ես էլ. Հա, եւ ես ձեզ լրիվ հասկացա, լրիվ հասկացա. Սիրելի բարեկամներ, դուք ինքներդ համոզվեցիք, որ այսօր հանդիպում եք, հանդիպեցիք արդեն մի մարդու հետ, որը ես գտում եմ, որ որ ասպարեզում էր լիներ Արմեն Հովանիսյանը, կլիներ աչքի ընկնող, ակնառու, առաջատար, իր հետևից իսկապես բանակ տանող մարդ, բայց նա ընտրել է ամենադժվարինը, թեկուս ու ամենապահանջվածը մեր կողմից և ամենապահանջկոտը մասնագիտություններից, ընտրել է բժշկությունը և դուք արդեն տեսակ նրա հայրենասիրությունը, տեսակ նրան որպես մարդ, տեսակ մեր հասարակության որպես լիարժեք անդամ, որին ոչ միայն պետք է սիրել հարգել, այլև ընդօրինակել։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շատ շնորհակալ։